Elise House ռեստորան, գլխավոր հովանավոր։ Այսօր իմ հյուրն է Elise House ռեստորանային համալիրի միակ անփոխարինելի գլխավոր մենեջեր Արմինե Հանեսյանը։ Ողջույն, Արմինե ջան։ Ողջույն, ողջույն։ Ինչպե՞ս ես։ Հիասքանչ։ 60,000 դոլար արժողությամբ քո մրցանակն է, 60 վայրկյան ժամանակ ունես։ Բոլորդ կօգնեք։ Եթե ինչ-որ մեկը հուշեց, ո՞րն է Elise House-ի վեբ կայքում մենյուի բաժնում գրված առաջին ուտեստը և ինչ արժեք։ Հումուս, 10.99։ Ոչ։ Հումուսն է։ Հումուսն է, արժեքը։ 12.90։ Ո՞րն է Elise House-ի ամենաէժան փաթեթը։ Փլեյթը, 20 Ո՞ր դոլար։ թռչունն է ձվից դուրս եկել, որից համեղ կերակուրներ կարելի է պատրաստել, բայց ինքը ձու չի ածում։ Աքլոր։ Ապրես։ Որտեղ են առաջին անգամ գազար աճեցրել։ Արամուսնում։ Ոչ։ Ո՞րն է Elise House-ում մատուցվող ամենաերկար ուտեստը։ Քաբաբ, ձուկ։ Ինչպես է Elise House ռեստորանի շեֆ խոհարարի ազգանվան վերջից երրորդ տառը։ Մ, Ե, Դեմիրճյան։ Ապրես։ Դե Արմինե ջան, չստացվեց, Ես կուզենք չեմ թե խմելու, ինչի։ որովհետև ես չեմ պարտվել։ Չեմ խմելու, Ինչի չեմ չես խմելու։ խմելու։ Խնդրեմ, քո կոկտեյլը ձեր շեֆ խոհարարի կողմից պատրաստված։ Մի րոպե, Տիգրան Էլի մի նայ, դու ասում ես ես, ես Նայ, ես ընդառաջում եմ վեցից հինգը քեզ։ պատասխանեցի։ Երբ որ Ռոբերտի ազգանունը հարցրեցի, Ասեցի վերջից Ե։ հա, բայց վերջացավ, չէ ժամանակ։ Բա ես հիմա ինչ մեղավոր եմ, որ քիչ է, բայց վեցերորդ էլ էի պատասխանում։ Բարի Հայ, հայ, հայ։ ախորժակ, Արմինե ջան։ Վայ մամա ջան։ Իսկ ձուկ էլ են լցրել մեջը։ Նայ, որ ժամանակը ձգում ես, դա ոչ մի Չէ, սաղ չեմ խմի։ Սաղ չէ, մի երեք կում։ Ֆու! Վայ, Այ աննորմալ, ձուկ էիր գցել մեջը։ հյութը խմի։ Հյութը խմի։ Կոպչոնի ձուկ էր գցել մեջը։ Այնպես որ մեր գլխավոր հովանավորն էլ չկարողացավ հաղթել ինքը իր գումարը, գումարը դեռ իմ մոտ է, բայց հանուն արդարության ասեմ, որ Արմինեի մոտ շատ լավ էր ստացվում, ինչ որ բաներ բնականաբար ինքը պատասխանեց մի փոքր ուշ, բայց պատասխանեց, եթե անկեղծ ասեմ։ Իսկ եթե անկեղծ, բոլոր հարցերին պատասխանեց, ուղղակի անարդար կլիներ, էլի, որ հովանավորը հաղթեր։ Շնորհակալություն։ Ապրեմ ես։ Elise House ռեստորան, գլխավոր հովանավոր։